որոշել այս ակցիան իրականացնել։ Ես տարիքես եմ որոշել, որ պետք է հավաքվենք, բայց ելի չեն հավաքվում, որ պահանջենք մեր երեխեքին, բայց չեն գալու։ Գործին անհետ կորած են։ Հա, բայց ի՞նչ։ Վերջին անգամ երբ եք խոսել, որտեղ է ծառայ, պատերազմի ժամանակ որտեղ էի։ Հադրուտ էին, հադրուտ։ Հենց առաջորդն են խոսած։ Ու դու լավ գիտես, միշտ ասել եմ, աբսուրդ հեքիաթներ են պատմել։ Առաջորդ երեխեն զոհվածին էր, դա գանին, բացառվում է։ Ստե ուրիշ տարբերակը, հուրա, որդիա, ոչ մի բան չեն բացահայտում։ Պատերազմի առաջին օրվանից հետո այլևս ոչ խոսել եք, ոչ էլ տեղեկություն ունեք նորից։ Դե իրանք հեքիաթներ են պատմել, որ ինչ-որ զոհվեր է, բայց ոչ դեպքի վայր կա, ոչ զոհված կա, ոչ Եդու այդ դեպքի վարից ամսիրյակին տեսել են երեխում, Ֆիզուլի Կարախանբելի, ու հինգոր էդո, բավար զովերավանց են տեսել։ Հանդիպումներ էիք ունենում կառավարության ներկայացուցիչների հետ, ինչ էին ասում, ինչպես են մեկնաբանում, այն որ միջոց… Քննությունը հետ են, պարզում ենք, բացահայտում ենք, բա երկու տարի, հլը պատկերացրա, ինչ եմ ասեմ, քննությունը հետ են, ոնց, ուրա բա, այնքան չեմ մանում եսին։ Համարում եք անհետ կորած, թե գերի։ Ասենք գերի, ինքը ասենք առաջորդ խոսքը չի կարա ասենք, ոնց գերին գնի, ոնց էլ զովի, եթե ասենք զովելու ելնի, չգիտեմ, հետ առաջորդ չի կարա, ես շատ բան եմ բացահայտել։ Իրանք հենց սպեցալի երեխեքին տվեր են, չգիտեմ, մինակ իմ երեխեն չէ, այդ վերի անհետ են, այդ ծաղին էլ տվեր են։ Դու կառավարությունը չեմ կարա ասեմ, մի աֆիցերները ասենք, հիմա ասենք ում հրամանն ավանց է, ինչ ես չգիտեմ։ Եթե բար իմանի է, մի պարզ գլներ, բայց աբսուրդ հենց է դիա, որ ոչ մի բան չեն բացահայտեմ, իրանք չեն բացահայտեմ, ցավ հենց է դիա։ Հիշում եք, չէ, Նիկոլ Փաշինյանը ինչ էր ասում, ասում էր, ընտրաշավի ժամանակ ասում էր… Երկու ամիս համբերեք, գերիները կգան, երեխեքը կբացահայտվեն, բա հուրա, արդեն մոռացել է։ Գերիների ծնողները միակամ չպահանջեցին իրենց որդիների վերադարձը, սպասեցին այնքան, միջև որ… Դե պահանջմին, բայց ասում էր թողեք աշխատը մենք, բայց դես չաշխատի, խապին էլի։ Աշխատանք հարկում չունեցավ։ Նույնիսկ թեզ էր հապը դտվում, որ ընդդիմությունը ցույցեր է անում, դրա համար Ադրբեջանը գերիներին չի տալիս։ Ահա, դե հենց էդ, դիտի սաղել էդ նույն կարուսներ են, ես չի։ Ովքեր էին ձեզ այդպես ասում, որ դուք ասեիք հանրությանը, ընդդիմությանը ասում էիք մի արեք, ձեր խանգարում եք։ Չէ, հենց իրանքին ասեմ, կարողություն էր ասեմ, որ ասում է խոսքի խանգարում եք, մի արեք խոսքի, թողեք աշխատը մենք։ Հա։ Դե ասենք այն ընդդիմադիրը չէ, ասենք մենք, էլի մեր մասով, ասում ենք թողեք աշխատում ենք, դե մի ասենք, որ հելա կայնակ ինչ պիտի անեք, դե աշխատում ենք, բայց արի ուտես, որ չեն աշխատում, ու հիմա էլ արդեն էլ չեն ասեմ խոսքի, մի անհայտ ա, ինչ ա, բայց բացահայտ։